Մենք հիմա կանոն ասում ենք, այստեղ Հայաստանի հավաքականը, Հայաստանի ֆուտզալի հավաքականը պատմական հաջողություն է գրանցել, նաև կերտելով եվրոպական ֆուտզալի պատմություն, որովհետև նորեկներից առաջինն է, որ առաջին տեղով դուրս է գալիս play-off։ Հիմա կարող է թվալ, որ այս հաղթանակները հեշտ են տրվել, մենք հաղթում ենք աշխարհի առաջին վերջին աշխարհարության 3-րդ թիմին, հաղթում ենք Չեխիայի ուժեղ հավաքականին, որը անընդմեջ մի քանի անգամ դուրս է եկել ֆուտզալ եվրո, բայց իրականում այս հաջողությունների հետևում ահռելի աշխատանք է կանգնած եւ կանգնած է ծրագիր, որը հետևողականորեն իրականացրել ենք։ Ամեն ինչ սկսեց դեռևս 2020 թվականին, երբ առաջին անկյունակարային իրադարձությունը տեղի ունեցավ ֆուտզալում, Հայաստանի հավաքականը առաջին անգամ խաղաց Երևանում։ Իհարկե, այս ամենի հետևում մի շարք նվիրալիներ էր, բայց հավատացողները քիչ էին։ Խոշոր ֆուտբոլային ակումբներից շատերը երբևէ ցանկություն չեն ունեցել ֆուտզալ զարգացնել, տարբեր սեփականատերեր, տարբեր տարիների շփումներում ասում են, որ մեզ չի հետաքրքրում դա, բայց ծրագիր կար եւ ծրագիրը իրականացնում էր նախ իհարկե նվիրալները ֆուտզալի ազգային հավաքականի մարզիչը Ռուբեն Նազարեթյանը, այն թիմը, որը աշխատում էր ֆուտզալում, եւ իհարկե Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի փոխնախագահ Արմեն Նիկողոսյանը, որը ամեն օր եղել է ֆուտզալի ոչ միայն հավաքականի, այլ բոլոր իրադարձությունների կողքին։ Եվ մենք ունենք ծրագիր. նախ ունենանք հավաքական, որը կխաղա Երևանում, իհարկե նատուրալիզացված բրազիլացիներ, որոնք կօգնեն աճեցնել մեր ֆուտբոլիստներին, բայց մենք հույսը երբեք չենք տրել բրազիլացիների վրա եւ միշտ ցանկանում ենք տեղացի ֆուտբոլիստներ զարգացնել, իսկ ոնց մենք դա պիտի անենք ունենալով առաջնություն։ Ճանապարհը հեշտ չի եղել, որովհետեւ երբ մենք հաջողությունների հասնելով մեր բրազիլացի 5-6 ֆուտբոլիստների հետ միանգամից զրկվեցինք նրանցից, շատ բարդ էր հավատալ, որ մենք այս կետում կլինենք։ Հիմա մենք այս կետում ենք, որովհետեւ ամեն քայլին մենք բոլորս անդադ վիճել ենք, որքան կարող ենք առաջ գնալ այդ վեճերից, իրականում ծնվել է այն ճշմարտությունը, որը հիմա ամենակարևորը մենք հասկանում ենք, որ ֆուտզալը լավ առումով ընտանեկան մարզաձև է, ավելի փոքր ընտանիք է քան մեծ ֆուտբոլը, բայց համապատասխանաբար իր խնդիրներով, որովհետև ֆուտզալում ավելի քիչ են ներդրումները բնական է, UEFA-ի, FIFA-ի կողմից տրվող գումարները չնչին եւ դա հնարավորություն չի տալիս ֆեդերացիային իրական ներդրումներ կատարել, որովհետեւ այլ ձևերում, մասսայական ֆուտբոլում, պրոֆեսիոնալ ֆուտբոլում, կանանց ֆուտբոլում մենք որոշակի գումարներ ստանում ենք եւ կարող ենք որոշակի ներդրումներ անել։ Իհարկե այնտեղ էլ կարող ենք ասել, որ ավելի մեծ ներդրումներ են հարկավոր, բայց այստեղ ընդհանրապես խնդիրները բազմաթիվ են։ Այստեղ մենք սխալվելու իրավունք չունենք։ Փաստորեն թե մենք հասել ենք այստեղ, ուրեմն ծրագիրը աշխատել է, իհարկե սա առաջին քայլն էր, երբ անում ես առաջին քայլը, անպայման ես անես երկրորդը, երրորդը, չի ասի արել ենք անհնարինը, բայց արել ենք այն, ինչ պետք է զարմանալի լինի շատերի համար։ Հիմա արդեն ինչն է ամենակարևորը այս ամենում, որ Հայաստանի ֆուտզալի հավաքականը ստիպեց բոլորին հետևել ֆուտզալին։ Եվս մեկ կարևոր փաստ, երբևէ ֆուտբոլային միջավայրը չի զարգանա, եթե մեկ ձև զարգանա։ Այսինքն քիչ թե շատ մեկը մյուսի հետևից պետք է գնա, պետք է տանի, դա վերաբերում է եւ կանանց ֆուտբոլին, եւ ֆուտզալին, եւ մասսայական ֆուտբոլին, եւ սիրողական ֆուտբոլին։ Փորձել ենք բոլոր ձևերին ուշադրություն դարձնել։ Փախստականների մեր թիմը անցյալ տարի առաջնությունում եվրոպական երկրորդ տեղը զբաղեցրեց։ Այսինքն մեկը մյուսին ձգում է, մեկը մյուսին ոգևորում է, եւ ես համոզված եմ, որ սա էլ ոգևորիչ կլինի շատերի համար։